Բարև ձեզ սիրելի երկրորդ դասարանցիներ։ Մենք շարունակելու ենք մեր մայրենիի դասը։ Եկեք հիշենք, ինչ է հանձնարարել 3. Փակ աչքերով։ Տեսեք, մեր բանաստեղծությունը կռունգի մասին էր, բայց զետեղված է մեր հայրենիք թեմայում։ Իսկ ինչու հայրենիք թեմայում հենց երեխաներ, որովհետև Հայաստանը ոչ միայն մեր հայերի հայրենիքն է, այլև նաև այն կենդանիների և թռչունների, որոնք ծնվել և մեծացել են հայրենիքում, մեր Հայաստանում։ Տեսեք, կռունգը, երբ կռունգի մայրիկը բույն է հյուսել, ծակուկներ է հանել, հենց կռունգն էլ մեծացել է այդ բնի մեջ։ Ինքը բացելով աչքերը երկնքում տեսել է հայկական երկինքը։ Նաև թռչել է սովորել Հայաստանում և վերևից ճախրելիս տեսել է ամբողջ Հայաստանը։ Դրա համար մեր հայրենիքը Հայաստանը կռունգների համարել է ծննդավայր, հոգեհարազատ։ Ինչպես մենք ենք սիրում և պաշտում մեր հայրենիքը, այդպես էլ կռունգները, թռչունները, դրա համար նրանք ամեն տարի նորից գարնանը հետ են վերադառնում իրենց հայրենիքը։ Հայրենիքում գտնվող յուրաքանչյուր մարդ շատ է սիրում իր հայրենիքը, իսկ երբ հայրենիքից դուրս է երեխաներ, Հայաստանը նրան կանչում է, կարոտում է, թեկուզ յուրաքանչյուր հայի։ Եթե մարդը գտնվում է օդարության մեջ, մյուս ազգերից ինչ-որ մի բանով տարբերվում է։ Ինչով է տարբերվում։ Նախ մենք տարբերվում ենք մեր լեզվով, մենք խոսում ենք հայերեն, մեր արվեստով, մեր երգերով, մեր պարերով, տարբերվում ենք մեր ստեղծագործություններով, տարբերվում ենք նաև մեր էպոսով։ Եկեք հիշենք, ինչ էր էպոսը։ Երբ մենք անցանք ժողովրդական բանահյուսության թեման, մենք տեսանք, որ էպոսը ժողովրդական բանահյուսության ժանրերից մեկն էր։ Ինչ էր էպոսը։ Երեխաներ, էպոսը մի ցուցազներգություն է, որը ներկայացնում է ազգի մշակույթը և ազգային առանձնահատկությունները։ Հայկական էպոսը կոչվում է Սասնա Ծռեր։ Իսկ ինչ էր նշանակում ծուռ։ Մեր հայկական էպոսը Սասնա Ծռերն էր։ Ծռեր, երեխաներ, ծուռ նշանակում է խելագար քաջ։ Սասնա ծռերը փախկացած է 4 ճյուղից և յուրաքանչյուր ճյուղ բնութագրում է իր գլխավոր հերոսին։ Առաջին ճյուղը Սանասար և Բաղդասար։ Երկրորդ ճյուղը Մեծ Մհեր։ Երրորդ ճյուղը Սասունցի Դավիթ։ Եվ չորրորդ ճյուղը Փոքր Մհեր։ Սիրելի երեխաներ, 4 ճյուղերի բոլոր հերոսները իրար հետ կապված են ազգակցական կապով։ Մենք այսօր ուսումնասիրելու ենք Սասունցի Դավթի կռիվը Մսրամելիքի դեմ։ Սասունցի Դավթի ճյուղը մշակել է Հովհաննես Թումանյանը։ Սասունցի Դավթին ներկայացրել է Թումանյանը մանկուց մինչև իր երիտասարդության տարիները։ Ինչպիսին էր Դավիթը մանուկ հասակում։ Երեխաներ, մանուկ հասակից Սասունը գտնվում էր Մսրամելիքի լծի տակ, բայց այս ամենը չէր հանդուրժում Դավիթը։ Եվ երբ ինքը փոքր էր, ուզում էին զորով անցկացնել Մսրամելիքի թրի տակով, իրեն թափ տվեց Դավիթը, ճգույթը կպավ մի քարի և քարից կայծ թռավ, իսկ այս ամենը շատ վախեցրեց Մսրամելիքին։ Իսկ ո՞րն էր մեր էպոսի գաղափարական ոգին։ Գաղափարական ոգին այն էր, որ հայ ժողովուրդը պայքարում էր իրեն ազատության և անկախության համար։ Իսկ հայ ժողովուրդը իր ցանկությունները, զգացմունքները մարմնավորել է Սասունցի Դավթի կերպարի մեջ։ Սասունցի Դավիթը մի հսկա էր, որը չէր վախենում ոչինչից։ Նախ առաջին հեշտին շատ հայրենասեր էր, մաշտասեր։ Երեխաներ, Ռամիկի և աշխատավորի պաշտպանն էր Դավիթը։ Հիմա կկարդամ էպոսից մի հատված և մենք կհամոզվենք, թե ինչպիսին էր Սասունցի Դավիթը։ Սասունցի Դավթի կռիվը Մսրամելիքի դեմ։ Մսրամելիքը սարիչափ մի հսկա էր։ Նա անթիվ անհամար զորք ուներ։ Մի օր կանչում է իր զորապետերին ու ասում. «Հավաքեք իմ ամբողջ զորքը, Սասունցի Դավթի վրա կռիվ եմ գնում»։ Ու զորքն առած գալիս է դեպի Հայաստան։
Զորքն այնքան մեծ է լինում, որ գետերի ջուրը խմելով ցամաքեցնում է։ Լուրը գալիս հասնում է Թավթին։ Դավիթը վերցնում է թուր կեցակին, հեծնում է քուրկիկ ջալալուն ու գնում Մելիքի դեմ կռվի։ Մսրա Մելիքն ասում է. «Լավ, կռվենք, բայց առաջինը ես կխփեմ քեզ»։ «Համաձայն եմ», ասում է Դավիթը։ Մելիքը 3 անգամ այնպես թափով է խփում Թավթին, որ երկրաշարժ է լինում, 7 օր ու գիշեր փոշին երկինք է բարձրանում, բայց Դավիթը մնում է կանգնած։ Խփելու հեշտը հասնում է Թավթին։ Մելիքը վախից մտնում է խոր հորի մեջ, հսկայական քարերով փակում հորի բերանը, Դավիթը վերցնում է թուր կեցակին, հեծնում է քուրկիկ ջալալուն ու խփում։ «Կենդանի է, մի անգամ էլ խփիր», գոռում է Մելիքը հորի միջից։ Դավիթը զարմանում է, ասում. «Մելիք, թափ տուր քեզ»։ Մելիքը թափ է տալիս իրեն, մի կեսը մի կողմ է ընկնում, մյուս կեսը մյուս կողմ, ու շունչը փչում է։ Դավիթը Մելիքի զորքին ասում է. «Գնացեք ձեր տները, Դավթի ահից այլևս ոչ ոք չի համարձակվում մեր երկրի վրա հարձակվել»։ Տեսեք երեխաներ, հեղինակը ինչպես էր նկարագրում Մսրա Մելիքի արտաքինը։ Մսրա Մելիքը սարի չափ մի հսկա էր, այսինքն կարող ենք ասել, որ Մսրա Մելիքը հաղթանդամ լայնաթիգունք տղամարդ էր։ Իսկ ինչ կարող ենք ասել նրա զորքի մասին։ Տեսեք ինչ բառերով է գրված զորքի մասին։ Նա անթիվ անհամար զորք ուներ։ Անթիվ անհամար, այսինքն այնքան շատ, որ չենք կարող հաշվել։ Իսկ որ տողերից հասկացանք, որ շատ էին։ Տեսեք, թե ինչպես է նկարագրել հեղինակը։ Զորքն այնքան մեծ է լինում, որ գետերի ջուրը խմելով ցամաքեցնում է։ Իսկ մենք գիտենք, որ մարդիկ չեն կարող խմելով ցամաքեցնել գետերի ջուրը։ Ուրեմն ուզում է նկարագրել մեր հեղինակը այնպիսի պատկերավոր արտահայտությամբ, որ մենք հասկանանք, թե ինչքան շատ էր Մելիքի զինվորները, զորքը։ Բայց եկեք տեսնենք, երեխաներ, ինչպես գնաց Դավիթը պատերազմ։ Մենակ, ինքը չուներ զորք, վերցրեց իր անբաժան ընկեր թուր կեցակին եւ հեծնելով քուրկիկ ջալալուն գնաց Մելիքի դեմ կռվելու։ Նաեւ որտեղից ենք հասկանում, որ տողերից, թե ինչքան քաջ էր Սասունցի Դավիթը։ Երբ Մելիքը նրան առաջարկեց, որ ես եմ առաջինը խփելու, Դավիթը համաձայնեց. «Համաձայն եմ»։ Այս տողերից էլ մենք հասկանում ենք, թե Դավիթը ինչքան անվախ ու հզոր էր։ Եկեք նայենք մեր բնագրին կից նկարին։ Նկարում երեխաներ սարի ստորոտին Մսրա Մելիքի զորքի վրաններն է։ Եվ եկեք նայենք, արդեն կհասկանանք, թե ինչքան շատ էին մարդիկ զորքը, որ տեղավորվել են այս անթիվ անհամար վրանների մեջ, որ մենք նույնիսկ չենք կարող հաշվել։ Եվ եկեք նայենք Դավթի դեմքին, ինչ խիզախ հայրենասեր տղա էր, չէ՞ Դավիթը, որ պայքարում էր հանուն իր ժողովրդի ազատության եւ անկախության։ Եվ ինքը մենակ էր պայքարում։ Տեսեք, իսկ սա Դավթի թիկունքին մեր եկեղեցին է, գմբեթներին խաչերով երեխաներ, այսինքն Դավթի հետ միայն Աստված էր։ Եվ Դավիթը չէր վախենում դրա համար, առանց վախենալու գնաց Մսրա Մելիքի դեմ կռվելու։ Եկեք հիշենք, մենք անցած դասերից անցել ենք, թե որ բառերին էինք անվանում առարգա ցույց տվող բառեր։ Առարգա ցույց տվող բառերը պատասխանում էին ինչ-ինչեր, ովքեր հարցերին։ Հիմա տեսնենք առարգա ցույց տվող բառերը լինում էին անց ցույց տվող եւ իր ցույց տվող։ Իր ցույց տվող բառերը պատասխանում էին ինչ, ինչեր հարցերին, իսկ անց ցույց տվող բառերը պատասխանում էին ով, ովքեր հարցերին։ Եթե իր ցույց տվող բառը մեկն է, մի հատ է, պատասխանում է ինչ հարցին, օրինակ գրիչ, գրատախտակ, իսկ եթե մեկից ավելի են, ապա պատասխանում է ինչեր հարցերին, գրատախտակներ, գրիչներ, պայուսակներ։ Անցույց տվողը բառը եթե մեկն է, ուրեմն պատասխանում է ով հարցին, ով բժիշկ, ով ուսուցիչ, իսկ եթե մեկից շատ են անցույց տվող բառերը, ուրեմն պատասխանում է ովքեր հարցին, ովքեր աշակերտները, տղաները, տատիկները, մայրիկները։
Մենք դասակարգից մեր բնագրից դուրս ենք գրելու եւ խմբավորելու բառերը ըստ ով եւ ինչ հարցերի։ Կարդում եմ առաջին բառը՝ երկինք։ Ինչ? Երկինք։ Հոր։ Նորից պատասխանում է ինչ հարցին։ Մելիք։ Ով? Մելիք ցույց է տալիս անձ։ Երկիր, ինչ, երկիր։ Զորապետ, ով, զորապետ, չնայած մեր բնագրի մեջ զորապետը գրված է հոգնագի թվով, զորապետ էր, ուրեմն կգրենք զորապետ էր։ Եվ կպատասխանի ովքեր հարցին։ Երաս, ինչ, երաս։ Թուր, ինչ, թուր։ Մայր, ով, մայր, անձ է ցույց տալիս։ Ձի, ինչ։ Սյուն, նորից պատասխանում է ինչ հարցին, իր է ցույց տալիս։ Եվ Դավիթ, ով, Դավիթը։ Ահա մենք խմբավորեցինք անձ եւ իր ցույց տվող բառերը, երեխաներ։ Եկեք որոշենք, թե ինչ հարցեր պետք է տանք ձի, ծերունի, կրակ, վրաններ, քարեր բառերին։ Ձի, ինչ, իր է ցույց տալիս, ծերունի, ով, անձ է, դրա համար հարցնում ենք ով, կրակ, ինչ, վրաններ, ինչեր, քարեր, ինչեր։ Եվ լրացնելու ենք նախադասությունը։ Մեզ տված է միայն գլխավոր անդամներից կազմված նախադասություն։ Կարող ենք ասել համառոտ նախադասություն։ Դավիթը կռվում է։ Դավիթը կռվում է։ Եվ հարցերի օգնությամբ մենք այս համառոտ նախադասությունը պետք է ընդարձակենք։ Ինչպիսի Դավիթը կռվում է ինչպես։ Եկեք տեսնենք, ինչպիսի Դավիթը, գրենք քաջ Դավիթը, ինչպես է կռվում, կռվում է հերոսաբար։ Հերոսաբար կռվում է։ Ահա մենք համառոտ նախադասությունից ստացանք ընդարձակ նախադասություն։ Ինչ բառեր սովորեցինք մեր դասից, որ մեզ անծանոթ էին։ Երեխաներ, սովորեցինք, թե ինչ էին անվանում Դավթի թրին։ Թուր կեցակին, իսկ ձին քուրկիկ չալալին։ Չալալի։ Այս երկու բառերը երեխաներ գրելու ենք բառատետրի մեջ։ Եվ ունենք առաջադրանք 1, պատմիչ, թե ինչ ես տեսնում նկարում։ Նկարում պատկերված է իր հրեղեն ձիու վրա սասունցի Դավիթը եւ մի ծերունի։ Արդյոք ինչ են նրանք զրուցում։ Իսկ տանը հանձնարարելու եմ կարդալ սասունցի Դավթի կռիվը մցրամելիքի դեմ միայն առաջին մասը։ Այսքանը, սիրելի երեխաներ, կհանդիպենք եւ մեր դասը կշարունակենք հաջորդ ժամին։